Ինչպես անցած անգամ ասացի, ես առաջադրանք եմ ստացել ես պահքի բոլոր կիրակիներին քարոզելու եւ ես կուզենայի այսպես շատ պաշտոնական չլիներ ես քարոզը, մենք իրար լավ ճանաչում ենք, մեծ մասս իրար հարազատ քույրեր եղբայրներ են Քրիստոսով, այսպես զրույց լինի որպես մեկ ընտանիք Քրիստոսով, ինչպես Քրիստոսը եւ առաքյալները եւ հետո առաքյալներից հետո այդ եկեղեցին մինչեւ այսօր այսպես մեկ ընտանիք է դիտվում Աստծո կողմից։ Հիմա կուզենայի մի թեթև հիշեցնել, անցած անգամ խոսեցինք, հիմնական նյութը սա էր, որ Սատանան երկու ձևով է հիմնականում աշխատում հավատացյալի վրա, նախ եւ առաջ ուշադրությունը շեղում է հավատացյալի, որպեսզի իր բուն նպատակակետը Քրիստոսին նմանվելը, Քրիստոսի կատարյալ հասակին հասնելը, երկնքի արքայության արքայություն մտնելը թողնի եւ ուրիշ բաներով զբաղվի։ Եվ երկրորդ բանը, այդ բանը անում է շատ անտրամաբանական խափելով անտրամաբանական բաները կամ կեղծ բաները որպես ճշմարտություն ներկայացնելով եւ կներեք այս կոպիտ բառի համար կերցնելով հավատացյալ ժողովրդին։ Եվ այսպես կեղծ կերակուրները, կեղծ բաները մեր վրա ազդում են, ինչպես որ պատկերացրեք, որ սովորական ջուրը, հասարակ ջուրը, պարզ ջուրը, որ կյանքի աղբյուր, որպես եւ եթե մարդը ջուր չխմի, կմեռնի, չէ՞, կամ ջրի փոխարեն մենակ ասենք Coca-Cola խմի ամբողջ կյանքը, կհիվանդանա առնվազն, էլ չեմ ասում, որ կմեռնի։ Եվ այսպես որոշ խոսքի մեջ նաեւ զրուցեցինք ներելու հետ կապված ինչ-որ կարճ խոսեցինք, որից հետո որոշ հավատացյալներ մոտեցան եւ զրուցեցին ինձ հետ։ Ընդհանրապես ես նկատել եմ, որ սիրելուց եւ ներելուց ենք խոսում, միշտ մարդիկ կան, որոնք մոտենում եւ զրուցում են այս թեմաներով, եւ ես շատ շնորհակալ եմ այդ մարդկանց, որ մոտենում եւ զրուցում են, որովհետեւ սա ցույց է տալիս, որ այս ներելու եւ սիրելու թեման շատ ակտուալ, շատ կարեւոր է մեր մեջ, եւ մենք խնդիր ունենք, պրոբլեմ ունենք այս թեմայի հետ կապված։ Եվ ձեզ շնորհակալություն հայտնելով այդ քույրերին, եղբայրներին, ովքեր զրուցեցին, թե անցած կիրակի, թե դրանից էլ առաջ այդ քարոզների հետ կապված, ես մի բան եմ խնդրում, որ այս մեծ պահքի կիրակիների հետ իրակին, մենակ դրա այս բանի ժամանակ եմ, ժամանակաշրջանի համար եմ խնդրում, այս մեծ պահքի կիրակիների ինչ քարոզ որ լսում եք, չմոտենաք, հետո չխոսակ, գնացեք, աղոթք արեք եւ Աստծո հետ խոսացեք, որտեւ եթե Սուրբ Հոգին ինչ որ բան ասում ձեր սրտին եւ ձեր սրտի մեջ ինչ որ բաներ է առաջանում, դրական կամ բացասական արձագանք, այդ արձագանքը տարեք Աստծո առաջ, բացեք Աստծո առաջ, թող Աստված ձեր հարցերին պատասխանի։ Եկեք այսպես պայմանավորվենք, այս պահքի կիրակիների քարոզներից հետո գնում ենք տուն, Աստծո հետ ենք զրուցում։ Նա շատ լուրջ, շատ խորը հավատացյալ մարդ կար, որ մեզ սովորացնում էր Աստվածաշունչ կարդալ, ինքը ասում էր, այն հատվածները, որ կարդում եք Աստվածաշունչի եւ ըմբոստությունը առաջացնում ձեր մեջ, անհամաձայնությունը առաջացնում կամ ինչ որ էմոցիա առաջացնում, իմացեք, որ Աստված հենց այդ հատվածով խոսում է ձեզ հետ։ Խնդիր կա ուրեմն ձեր սրտի մեջ։ Մենք այստեղ որ հավաքված ենք, հավաքված ենք որպես Աստծո ժողովուրդ։ Պողոս առաքյալը ասում է, դրսինների հետ ես ինչ գործ ունեմ, ինչ որ խոսում է, խոսում է եկեղեցու համար։ 5-րդ գլուխը կարդացեք Մաթեոսի ավետարանի, 6-րդ, 7-րդ, այդ լեռան քարոզ կոչեցյալը։ Ահա այդ լեռան քարոզի մեջ Հիսուսը խոսում է Աստծո թագավորության օրենքների մասին, հավատացյալների մասին, եկեղեցու մեջ ինչպիսի հարաբերություններ պետք է լինեն։ Եվ տեսնում ենք, երկու բան կասեմ ավետարանից, եւ հետո մեկ բան էլ կպատմեմ սրբերի կյանքից, որովհետեւ ձեզ մի հատ մեծ գաղտնիք եմ ուզում բացեմ, չնայած մի քանի անգամ ասել եմ սրա մասին, եստեղ որ կանգնած խոսում եմ, երբեք ինձանից բաներ չեմ խոսում։ Ես իմ կարծիքն ունեմ, իմ գաղափարներն ունեմ, իհարկե, բոլորիդ նման, բայց այստեղ պատասխանատու տեղ է, ամեն մեր խոսքի համար մենք պատասխան ենք տալու Աստծուն։
ստեղից մանավանդ խոսացած։ Դրա համար ես շատ հետաքրքիր տակտիկա եմ ընտրել ինձ համար, ես հայրերից եմ խոսում։ Ամեն անգամ չեմ ասում Ոսկե բերանը ասեց, Եփրեմ Ասորին ասեց, բայց միշտ հայրերի մտքերը, ինչ որ ես կարդացել եմ, սովորել եմ, ընկալել եմ, փոխանցում եմ ձեզ։ Այսպես անվտանգ է ինձ համար, նաև անվտանգ է ձեզ համար։ Եթե դուք չեք հավանում այն, ինչ որ ես ասում եմ, դուք իմ քարոզը չեք հավանում, դուք չեք հավանում Եփրեմ Ափսորու ասածը, Գրիգոր Նարեկացու ասածը, պրոբլեմը իրանց հետ է։ Իսկ եթե հավանում եք, էլ ինչ չեք հավանում, իրանց եք հավանություն տալի։ Այնպես որ ես ստեղ չեզոք մարդ եմ, ուղղակի փոխանցում եմ հայրերի ասածները։ Եվ եթե խնդիրներ ունեք ներելու, սրելու հետ կապված, ուղարկում եմ ձեզ Սուրբ Հայրերի մոտ, կարդացեք, Ավետարանը կարդացեք, հիշեք Ստեփանոսը ինչպես ներեց Սավուղին, ինչպես էր աղոթքանում, Սավուղը կարծեմ ներողություն չխնդրեց Ստեփանոսից քարկոծելու ժամանակ, չէ՞ ինքներ կազմակերպել քարկոծումը, կանգնած հսկում էր շորերը, բաները, գործողությունները։ Ոչ էլ Հիսուսից խաչողները ներողություն խնդրեցին, որ Հիսուսը ասեց, ներիր սրանց, չգիտեն ինչ են անում։ Ասա շատ կարևոր է, և որպեսի ես բաներից հետո մի բան էլ կարդամ ձեզ համար, Աստծո Ավետարանից, Կողոսացիներին 3:12-16, և կանցնենք այսօրվա նյութին։ Ուստի որպես Աստծո ընտրյալներ, սուրբ և սիրելի, ձեր վրա հագեք գութը, ողորմությունը, քաղցրությունը, խոնարհությունը, հեզությունը, համբերատարությունը, իրար հանդուրժելով և իրար ներելով, եթե մեկը մյուսի դեմ տրտունջ ունենա, ներեցեք միմյանց, ինչպես Քրիստոսն էլ ձեզ ներեց, և այս բոլորի վրա հագեք սերը, որ կատարելության կապն է։ Ուզեմ շեշտել այս հատվածը, ներեցեք միմյանց, ինչպես Քրիստոսն էլ ձեզ ներեց, ճիշտ այդպես, ինչպես Քրիստոսը մեզ ներեց, այդպես պետք է մենք ներենք միմյանց։ Այստեղ խոսում է խոնարհության, հեզության մասին, այս քարոզներից մեկը սրան է վերաբերվում, որը խոսենք հետագայում, երևի մյուս քարոզի ժամանակ, եթե Աստված կյանք տա, առողջություն տա։ Այսօր գիտենք, երկիրը ահագին ծանր վիճակի մեջ է, շատերս հիվանդ ենք, վիրուսներ ունենք, բաներ ունենք, ուրեմն աղոթենք, որ Տերը բժշկի մեր ազգին և մեզ, նաև մեզ, որպես հավատացյալներ, որ այս հիվանդությունները մեր մեջից դուրս գան։ Մի դեպք էլ պատմեմ Սուրբ Հայրերից, իմ սիրելի դեպքերից մեկն է, լսել եք, չէ՞, Սուրբ Մակար Մեծ, երկու Մակար կային, որոնք շատ մտերիմ ընկերներ էին, մեկին անվանում էին Մակար Ալեքսանդրացի կամ Մակար Քաղաքացի, սա Ալեքսանդրիայի ամենամեծ փիլիսոփաներից կրթված մարդկանցից մեկն էր, որը քրիստոնյա էր դառել և այսպես հայտնի մեկն էր, մեծագույն սրբերից մեկն էր Եգիպտոսի այդ ժամանակվա, և կար Մակար Եգիպտացի, որը այդ Մակար Մեծն էր, որին ասում են Մակար Մեծ։ Սա երիտասարդ ժամանակ ճգնում է մի գյուղի շրջակայքում Եգիպտոս, և մի աշակերտ ունենում, որը զբաղվում էր, գնում էր գյուղ ուտելիք էր առնում, բան էսպես, և այս սուրբի հետ ապրում էր, և այդ գյուղում ապրում էր մի աղջիկ, մի կույս աղջիկ, որը շրանում է, չգիտեմ ում հետ, և հղիանում է, և դե Սատանան քնած չի, Սատանան միշտ Աստծո սուրբերի դեմ է պայքարում, այս աղջկան ներշնչում է, որ գյուղի իր հորը, մորը և գյուղի ժողովրդին ասի, որ այդ ճգնավորն է, այդ Մակարն այի մեջ շնաց է, և ամբողջ գյուղը էմոցիաների տակ, առանց քննելու, տեսնելու ճիշտ ասուտաբան, հարցակվում են, այս խեղճին հանում են իր խուցից, սկսում են ծեծել, ամբողջ գյուղը սկսում է ծեծել այս Մակար Մեծին, այն ժամանակը ուղղակի հասարակ ճգնավոր էր, հլը մեծ անունը եկեղեցին չէր տվել իրան, ծեծում են համարյա սպանելու աստիճանին, և ծեծելով իր աշակերտները ասում են, «Այս չի քո գովական սուրբը, տենում ես եկել է զգույշ աղջկան բղծել է», և այլը, և այլը, և անդադ ծեծում են, ասել, «Այս աշակերտները ընկած ուզում է մի ձևի փրկի յան իր ուսուցչին բան», բայց ոչ մի բան, վերջը այս աղջկա հերը տենում արդեն սպանում են բանին, բանը, գյուղացիներին ասում են, «Մի սպանեք, որ ինքը ամուսնանա աղջկանս հետ ու բանանի», բայ էլի աղջկաս, ով այլ անպատվելուց հետո իրան բանանելու, ֆինանսավորելու, այսպես ասած, և այսպես թողում են, մինչև լավանում աբան,
Եվ այս արանքում Մակարը աղոթք անում անդադար Աստծուն, ասում է. Տեր Աստված, ես արդեն փաստորեն կին ունեմ եւ հիմա պետք է ինքս աշխատում եմ մենակ իմ համար, իմ սնունդի համար, հիմա պետք է ավելի շատ աշխատեմ, որպեսզի կնոջս էլ պահեմ։ Եվ այսպես ավելի շատ աշխատում ձեռագործանում եւ այլն, եւ մոտենում է 9 ամիս անցնում է, մոտենում է այս աղջկա ծննդաբերության օրերը, եւ հասել է ծննդաբերությունը, չի կարող ծննդաբերի, տարապում, տարապում, չարչարվում է, բայց ոչ մի ձև չի կարողանում ծննդաբերի։ Եվ այդ ժամանակ ճվճվալով ասում է, ես խափել եմ, բան եմ արել, ահա այս ինչ մարդն է իմ հետ շնացել, այդ Մակարը ոչ մի կապ չունի, եւ հենց խոստովանում է ծննդաբերում, որից հետո աշակերտը գալի ասում է, ասում է Մակարին, ասում է ուսուցիչ, ամբողջ գյուղը հավաքվե, գալիս է, որ ներողություն խնդրի, էլի ոտքերը թամբուրի բան, վերակենում աշակերտին, ասում է փախանք ստեից։ Եվ այդպես փախտում են, որ փառասիրական այդ բաներից հեռու, էլի ամբողջ գյուղը զղջում է, գալիս է, որ մեղա ասի, բայց ինքը փախտում է եւ գնում է Եգիպտոս, եւ այդտեղ մնում է, եւ այսպես Աստծո ներկայության մեջ ասայան ներելը, սիրելիներ, մարդու ոչ մի անցակ չէր գործել, անպատվեցին, բան արեցին, ծեծեցին, սպանեցին, կարելի ասել, եւ այլն, բան դրեցին վրան, այս ներեց, այն աշճանի ներեց, որ նույնիսկ թույլ չտվեց, որ գան ներողություն խնդրեն, արդեն ներել էր ինքը իր սրտում, թողեց փախավ, որ հանկարծ այդ հպարտությունը, բանը չզարգանա իր մեջ։ Սա այսպես, հիմա անցնենք այսօրվա նյութին, որը կապված է նաև անցած անգամ, որ խոսեցինք այս ուսադրությունը շեղելու և նաև խափելու հետ կապված։ Այսօր գիտեք, եկեղեցին այս կիրակի անունը դրել է անառակի կիրակի, որի հիմնական նյութը, ուրեմն, Ղուկասի ավետարանում է գրված, 15-րդ գլուխը, երեք առակ այս 15-րդ գլխի մեջ, կորած ոչխարը, կորած դրամը, անառակ որդին։ Այս երեք առակների վերադառնալու, Աստծուն վերադառնալու, դարձի գալու, մեղա գալու մասինը, եւ այսօր տեսնենք, ինչ ասում Տեր Աստվածը խոսի մեզ հետ։ Եկեք ժամանակ ունենք, եկեք երեք առակներ կարդանք առանց կանգառնելու և քննարկենք։ Շատ մաքսավորներ ու մեղավորներ գալիս էին Հիսուսի մոտ նրան լսելու։ Փարիսեցիներն ու դպիրները տրտնջում էին ու ասում, այս մարդը ընդունում է մեղավորներին ու նրանց հետ հաց ուտում։ Եվ նա այս առակը ասաց նրանց. «Ձեզանից ով է այն մարդը, որ 100 ոչխար ունենա, և եթե դրանցից մեկը կորցնի, չի թողնի 99-ին անապատում և գնա այն կորածի հետևից, մինչև որ գտնի նրան։ Եվ երբ որ գտնի, ուրախացած կդնի իր ուսերին, և տուն գալով կկանչի բարեկամներին ու հարևաններին, և նրանց կասի, ուրախացեք ինձ հետ, քանի որ իմ կորած ոչխարը գտա։ Ասում եմ ձեզ, թե այսպիսի ուրախություն պիտի լինի երկնքում մեկ մեղավորի ապաշխարության համար, քան 99-ը արդարների համար, որոնց ապաշխարություն պետք չէ։ Կամ ով է այն կինը, որ 10 արծաթյա դրամ ունենա և կորցնի դրանցից մեկը, ճրակ չի վառի և տունը ավլելով ճանասիրաբար փնտրի մինչև գտնի, և երբ գտնի, կկանչի բարեկամներին ու հարևաններին և կասի, ուրախացեք ինձ հետ, որովհետև կորցրած դրամս գտա։ Ասում եմ ձեզ, այսպես էլ Աստծո հրեշտակների առջև ուրախություն կլինի մեկ մեղավորի համար, որ ապաշխարում է։ Եվ ասաց նրանց, մի մարդ երկու որդի ուներ, նրանցից փոքրը հորն ասաց, «Հայր, տուր ինձ իմ հասանելիք բաժինը», և նա իր ունեցվածքը բաժանեց նրանց մեջ։ Եվ շատ օրեր չանցած փոքր որդին ամեն բան հավաքեց ու հեռու երկիր գնաց, ու այնտեղ անառակ կյանք ապրելով իր ստացածը ամբողջությամբ վատնեց։ Եվ երբ բոլոր ունեցածը ծախսեց, այդ երկրում սով եղավ ու նա աղքատության մեջ ընկավ։ Ուստի գնաց այդ երկրի քաղաքացիներից մեկի մոտ ծառադարձավ, և նա նրան ուղարկեց իր ագարակը խոզեր արածեցնելու։ Նա պատրաստ էր իր փորը նույնիսկ այն թեփով լցնել, որ խոզերին էին ուտում, սակայն ոչ ոք չէր տալիս նրան։ Եվ երբ խելքի եկավ, ասաց, «Քանի վարսկաններ ունի իմ հայրը, հացով բավարարված և կուշտ, մինչդեռ ես այստեղ սովից մեռնում եմ. Պիտի ելնեմ, գնամ իմ հոր մոտ ու ասեմ նրան, «Հայր, մեղանչեցի երկնքի դեմ և քո առջև,
Եվ այլևս արժանի չեմ քո որդին կոչվելու, ինձ քո վարսկաններից մեկը համարիր։ Եվ նա ելավ ու եկավ իր հոր մոտ, բայց երբ նա դեռ շատ հեռվում էր, հայրը տեսավ նրան, գտած և ընդառաջ գնալով նրա վզովն ընկավ ու համբուրեց նրան։ Եվ որդին նրան ասաց. Հայր, մեղանչեցի երկնքի դեմ և քո առջև, ու այլևս արժանի չեմ քո որդին կոչվելու։ Իսկ հայրը իր ծառաներին ասաց. Անմիջապես բերեք լավագույն պատմությանը և հագցրեք նրան, մատանի դրեք նրա ձեռքերին և կոշիկներ նրա ոտքերին, բերեք պարարտորթը և մորթեցեք, ուտենք և ուրախ լինենք, որովհետև իմ այս որդին մեռած էր, կենթանացավ, կորած էր ու գտնվեց, և նրանք սկսեցին ուրախանալ։ Իսկ նրա ավակ որդին, որ դաշտում էր, երբ եկավ ու մոտեցավ տանը, երգի ու պարի ձայն լսեց, և կանչեց ծառաներից մեկին ու հարցրեց, թե ինչ է դա։ Նա էլ ասաց. Եղբայրդ եկավ և քո հայրը մորթեց պարարտորթը, քանի որ նրան ողջ և առողջ գտավ։ Նա բարկացավ ու չէր ուզում ներս մտնել, ուստի հայրը դուրս եկավ ու աղաչում էր նրան։ Եվ նա պատասխանեց ու ասաց իր հորը. «Ահա այսքան տարի է ծառայում եմ քեզ, և քո պատվերները երբեք չեմ խախտել, բայց ինձ նույնիսկ մեկ ուլ չտվիր, որ իմ բարեկամների հետ ուրախանայի»։ Իսկ հենց այս որդիդ եկավ, որ քո ունեցվածքը պորնիկների հետ վատնեց, պարարտորթը մորթեցիր նրա համար։ Նա էլ ասաց նրան. «Որդիս, դու միշտ ինձ հետ ես, և ես ինչ որ ունեմ քոնն է, բայց պիտի ուրախանանք և խնդանք, որովհետև քո այս եղբայրը մեռած էր և կենթանացավ, կորած էր և գտնվեց»։ Տեսնում ենք, որ երկու անգամ այս առառակ որդու առակի մեջ Հիսուսը հոր խոսքերը կրկնում է, այսինքն այս հայրը առակի մեջ երկու անգամ ասում է, կորած էր, գտնվեց, մեռած էր, կենթանացավ, ուրեմն սրա մասին պետք է այսօր խոսանք։ Եվ այս ավակ որդին, որ հանդիմանում էր հորը, շատ մեզ նման է, գիտեք, որովհետև չէր հասկանում ինչ է նշանակում հոր սերը, ինչպես չէր հասկանում փոքր որդին, որ հետո հասկացավ։ Աստված պատվիրան է, չէ՞ տալիս մեզ, ասում է սիրեք Աստծուն ձեր ամբողջ մտքով, ամբողջ հոգով, ամբողջ սրտով և այլն։ Պատվիրան նշանակում է պատվեր, առաջարկ, այսպես ասած, հրաման չի սա, զաստավիտով չէի, չգիտեմ հայերը ոնց ասեմ, պարտադիր չի, բայց մենք ընդունում ենք որպես պարտականություն, որպես պարտավորություն վատ իմաստով, չենք հասկանում, որ այս պատվիրանը նվեր է մեզ, նվեր Աստծո կողմից, չէ, ասում Սուրբ Հոգու շնորհն է, այսինքն նվերն է, սեր, սերը պատվիրան է, որը նվերի տեսքով է տալիս հայրը, սա պարտականություն չի, որ մենք այսպես դժվար ծանր աշխատանք ենք մեզ համար։ Եվ որ այսպես ընդունենք, ավակ որդու դիրքից կիշնենք, կհասկանանք, որ ինչ-որ որ հոր մոտ էր, էդի պարտականություն չէր ինքը կատարում, դժվար ծանր աշխատանք չէր կատարում, հոր առաջարկած աշխատանքները, հոր պատվիրանները պահելը հաճույք էր, նվեր էր իրան, նվեր, որ այդ նվերից զրկեց իրան այս փոքր որդին ու գնաց։ Ահա շատ հաճախ մենք այսպես ենք վերաբերվում, սերը, որ Աստված պատվիրում է մեզ իր հանդեպ և մեկս մյուսի հանդեպ, սա նվեր է Աստծո կողմից, նվեր, շնորը Աստծո կողմից, Սուրբ Հոգու շնորնա, որպեսզի մենք կարողանանք ճիշտ սիրո հարաբերություններ բանանենք իրար հետ, և Աստծո հետ, և միմյանց հետ։ Ուրեմն հիշում ենք այս բանը, չէ՞, կարևոր բանը, որ այս պատվիրանը նվեր է մեզ, ոչ թե դաժան պարտականություն, ոչ թե այսպես չարչարանք մեզ համար։ Փոխենք մեր մտքերը, որպեսզի կարողանանք ճիշտ ապրել Աստծո, ուրեմն տված ես կյանքը, որ այստեղ ապրում ենք։ Հիմա, կորած էր, գտնվեց, մեռած էր, կենթանացավ, վերադառնանք 100 ոչխարին, որից մեկը կորավ և գտնվեց։ Ոչխար, հովիվ, լսում է Իսրայելը, Իսրայելի ժողովուրդը Հիսուսի խոսքերը։ Իսրայելի ժողովուրդը կրոնապես զարգացած սաղմոսները երգող, անգիր իմացող ժողովուրդ էին։ Եվ նրանք լսում էին, և նրանց մեջ առաջանում էր այս հիշողությունները, որ Տերը իմ հովիվն է։ Նույնիսկ Աստծո անուններից մեկը Յահվե Ռոհի, Տերը հովիվ է, Յահվեն հովիվ է։ Եվ երբ որ խոսում էր Հիսուսը հովիվի մասին և ոչխարների մասին, հիշում էին նաև մարգարեությունները բարի հովիվի,
masin. Aștept că Israel a scăzut în vârsta arăcii teșcov, astăzi sovres nume irans, irans hovvi, bari hovvi, iev hoti. Aștept că havața cheli harabiri țumă. În ce anum hoviva? Israelum stăcșcigitem vânta, cartăm hețevița gănum hoviva. Israelum hoviva arăcii cerșgănum, voșcarnere hețevum ei niran. Nu mai este voșcară molor veler, coreler. Încă ce rete vom arten hovvin. În șor pahe gaf, hovivă cerirea hovivă. Ai în șor urișmaner, satanan, șegeler, et vocharim itcă. Încă ele vei tarul vocharim et ira tehner, uzum zbagasner, hovivă ira nuriș tehner, de încă mă tațumer, ori încă ele vei aveli laftar, gătni, cam Hovivă în șor chelea cu reștali vor în casmer ce? Uriș chelea cu că n-am gâtnem. Ce ghitem? Amen de cum e? Da, ea ca în ci satan în ceva șerum. Ea ca în ena vor șerumă. E șerveler, e corav. Hovivă fără asta, s-a făcut. M-a mermeș miști harsera araceanu. Asumenc. Mezele în harsnu, menkele în șatacea harsnu. Șatacea ce în cascanu, în ci menc. Ես բանը ինչի այսպես լինում, ինչի աստված թույլ տալի, ինչի ես դարձել եմ հավատացյալ այսպես է, ինչի այս մարդը հավատացյալ, բայց այսպես է պահում իրան։ Սա ևս ֆունդամենտալ մի հարց է, որ մենք մոռանում ենք։ Մենք մոռանում ենք, որ մարդը ստեղծված է ազատ։ Աստված ռոբոտ չի ստեղծել։ Աստված պատվիրանը տալիս է, մարդը կարա արհամարի, այդպես չի։ Քանի անգամ ենք մենք արհամարել Աստծու ասածները, մենք։ Նոր անցնենք մեր քրոջի եղբորը։ Ինչ ենք կարողանում արհամարել, որտեղ Աստված իրոք ազատություն է տվել մեզ։ Չէ, այսպես չի, մենք սա մոռանում ենք։ Եվ ասում ենք, ինչի՞ էս մարդը սենց արեց, ինչի՞ էս բանը սենց եղավ, ինչի՞ էս հավատացել է, բայց սենց արեց։ Որտեղ հեռացել են հովվից, իրանք առաջնորդվում են ուրիշ գաղափարներով, ուրիշ նպատակներով, մեր էգոն է, մեր եսն է մեզ առաջնորդում միգուցե։ Մեր ցանկությունը, մեր գաղափարը, ոչ թե Հիսուսը, մենք փոխել ենք հովիվին և մոլորվել ենք, մեր ազատությունը չարաշահելով, մեր ազատությունը սխալ օգտագործելով, բայց լավ է, որ այդ հովիվը բարի է, թողեց, վերադարձավ, գրկեց այդ ոչխարին, բերեց, մցրեց հոտը, բերեց, վերադարձրեց, հիմա եթե մենք մոլորվել ենք, թողել ենք, ինչ-որ գաղափարներ ունենք, որը Քրիստոսը մեզ չի սովորեցնում, Եվ այդ հոտը, որ եկեղեցի էր խորհրդանշում, ինչի ասում 100, թվերը միշտ խորհրդանշական, այսինքն կատարելությունը, մենք թողելով այդ եկեղեցին դուրս գալով, այն շնորը, որ Աստված տվել է քեզ, որպեսզի եկեղեցում ես քո տեղում լինես և ծառայես եկեղեցում այդ հոտին, այդ տեղը ազատ է մնում, Աստված ուզում է հետ բերի, Աստված ուզում է, որ մենք լինենք ճիշտ մեր տեղում, որպեսզի հոտը կատարելությունը, եկեղեցու կատարելությունը, ամբողջական լինի։ Մարդիկ մոռանում են նաև երկրորդ ֆունդամենտալ մի շատ կարևոր բանը։ Ասում են, ինչի՞ ես աղոթեցի, կամ այսքան ժամանակ աղոթում ենք, Աստված մեզ չի լսում եւ այլն, կամ սենց աղոթեցինք, սենց եղավ։ Մոռանում ենք մի շատ կարևոր բան, Աստված ինքը ազատ է։ Աստված մեր ծառան չի։ Մենք այո, խնդրում ենք, աղոթում ենք, Աստված կարա լսի, կարա չլսի, կարա չլսի։ Իրավունք ունի, թե՞ չէ։ Ուրեմն թույլ տվեք Աստծուն ազատ լինել, Աստված ազատ է, և իրանմանությունով մեզ ձեր ստեղծել է, որպեսզի մենք էլ ազատ լինենք, ասում է իրանմանությունով և պատկերով, չէ, բարձրաց կեսարացին և բոլոր, դրանից հետո բոլոր հայրերը, ասում են, որ այսպես է գրած ծննդոցում, կգնացեք տունը, բացեք կարդացեք, ասում է, Աստծո նմանությունով և պատկերով ստեղծեց, ասում է, Աստված ասեց մեր նմանությունով և պատկերով ստեղծենք, Հետո ասում Աստված իրա պատկերով ստեղծեց մարդուն, ասում բան նմանությունը ինչ եղավ։ Սկզբից Աստված ասում մեր նմանությունով և պատկերով ստեղծենք մարդուն, հետո ասում Աստված իրա պատկերով ստեղծեց մարդուն։ Եվ բարձրաց կեսարացին ասում բան նմանությունը ինչ եղավ։ Նմանությունը հենց դա էր, որ Աստված ազատություն տվեց, իրա պատկերը սա էր, և մենք նմանվեինք Աստծուն։ Մեր բարյական կյանքը այնպես պիտի ապրեինք այս աշխարհի կյանքը, որ նմանվեինք Աստծուն։ Նմանությունը ձեռքբերովի է, Աստված ամեն ինչ դրել է մեր մեջ, որպեսզի այդ նմանությունը ստանանք և հասնենք Քրիստոսի կատարյալ հասակին։ Ովքեր երեք եղել են
սերտողությանը սրա մասին մի քիչ խոսել ենք, սուրբ որպես ընտրություն և սուրբ որպես կատարելություն հասնել ինչա նշանակում։ Հա Լևոն եղբայր, ստուգում ես, տենց ա գրած, հետո նայ, ինչ ա գրած։ Եվ Աստված ասեց մարդ ստեղծենք ըստ մեր պատկերի և նմանության, և թող իշխեն ծովի ձկներին, երկնքի թռչուններին, ողջ երկրի կենդանիներին և երկրի վրա սողացող բոլոր սողունների վրա, և Աստված ըստ իր պատկերի ստեղծեց մարդուն։ Նմանությունը չկա։ Ըստ Աստծո պատկերի ստեղծեց։ Տեսեք, ո՞նց են կարդացել հայրերը, ի՞նչ մանրամասն են կարդացել Աստծո խոսքը։ Մենք այսպես կարդում ասնում ենք, էլի, մանրամասն մուլտիկ էլ տեսել ենք, կամ Վարդան եղբայրը քարոզել է, այդ հատվածի մասին ամեն ինչ գիտենք, շատ ուշադիր պետք է կարդանք Աստծո խոսքը, շատ նուրբ բաներ կան, խորը բաներ կան, որ մենք չենք ուշադրություն չենք դարձնում, բայց հայրերը դարձրել են, դրա համար լավ է եկեղեցու անդամ լինելը, առաքելական եկեղեցու մանավանդ, որ այս առաքյալների վարդապետությունը մեր վրա հանգչի։ Ահա տեսանք, ոչխարը կորավ, ոչխարը մոլորվեց, կորցրեց եկեղեցում իր դիրքը, կորցրեց իր հովիվին։ Եվ ահա վերադարձի ճանապարհ կար, ահա դարձի ճանապարհ կար, ահա վերադարձավ, ահա միավորվեց, և մեծ ուրախություն եղավ, և մեծ ուրախություն է լինում ամեն ապաշխարողի համար երկնքում, ամեն մեղավորի համար, որը դարձի է գալիս և վերադառնում է այդ Աստծո հոտին։ Եվ երկրորդ պատմությունը, երկրորդ առակը, որ Հիսուսը պատմում է, սա կորցրած դրամի մասին էր, որ մի կին 10 դրամ ուներ և մեկը կորցրեց, տեսեք էլի կատարելությունն է, 10 դրամը մեկը։ Սա մենք այսպես կքննարկենք, որպես բան, Աստծո նմանություն և պատկեր կորցրած բանը, որովհետև այդ դրամների վրա թագավորի պատկերն է եղել։ Եվ այդ կինը, և այդ դրամը, որ կորում է, այսինքն կորում է, գնում է բանը, մենք մեր արժեքը չենք կորցնում որպես Աստծո նմանություն և պատկեր, չենք կորցնում մեր արժեքը, բայց մենք բանը, մենք արժեքազրկում ենք շատ հաճախ մեր առասներով, գնում ենք այդ ցեխերի մեջ, փոշիների մեջ, բան։ Եվ կինը, որ եկեղեցու խորհուրդներ լուսավորեց, հա, մաքրեց, մաքրություն արեց, բան գտավ, շատ գիտնականներ ասում են, որ այդ դրամները ճակատի վրա է եղել այն ժամանակ կանանց։ Եթե սա ճիշտ է, նշանակում է մենք այստեղ կորցել ենք մեր նաև միտքը որպես Աստված, այսինքն մեր մտածելակերպը շեղել ենք Աստվածային մտածելակերպով, այս աշխարհի գաղափարներն էլ լսվում են մեջ, մենք սկսել ենք մեր Աստծո նմանությունը և պատկերը չգնահատել, սկսել ենք նմանվել անասունների, բաների, էվալյուացիայի տեսություն, ես շատ գիտեմ ինչ բան, ինչ ասես եկավ մեր գլխին ցավոք սրտի, և ավելի վատ բաներ ա գալու, բայց մենք պետք ա վերադարձնենք Աստծո նմանությունն ու պատկերը, եթե իրոք գլխի վրա է եղել, ուրեմն Աստծո միտքը պետի ունենանք, ոչ թե մեր մտքերը, ոչ թե դիվային մտքերը, այս խաբերությունները, ուրեմն մեր տեղը եկեղեցու մեջ, մեր մտածելակերպը, մեր արժեքը եկեղեցու մեջ, որպես Աստծո որդիներ մենք կորցրել ենք, և դրա համար մեծ ուրախություն ա լինում երկնքում, երբ որ այս կորցրած մարդը գտնվում ա, այս կորցրած արժեքները վերականգնվում ա, հա, և բանը։ Եվ երրորդ, որ արդեն բուն անառակ որդու բաներ, սա է, որ որդին կորցրել էր իր որդիությունը, կամ հորն էր կորցրել որպես հայրություն։ Շատ անգամ մենք Աստծուն ամեն ինչ պատկերացնում ենք, կորցնում ենք, բայց իր հայրությունը, որպես սիրող հայր։ Մենք մեզ պահում ենք որպես Աստծո ծառա վախենալով, մենք մեզ պահում ենք որպես վարձկաններ, ասում ենք Տեր Աստված այս տուր մեզ, այն տուր, չի տալի, նեղանում ենք, բան, կամ շատ ենք խոսում հեթանոսի պես, մենք մոռանում ենք, որ Աստված մեր հայրն է, լավ է ծառայել Աստծուն, բայց որպես պարգև ծառայել, լավ է ինչ-որ բան խնդրել Աստծուն, բայց որպես սիրող հայր խնդրել, և հիշելով, որ Աստված ազատ է, ինքը տալիս այն, ինչ-որ մեզ օգտակար է, այո, սա շատ կարևոր է, որովհետև շատ քրիստոնյաներ այսօր կախարդական մտածելակերպ ունեն, կախարդությունը գիտեք ինչն է, ինչ-որ բաներ անես, ինչ-որ գործողություններ անես, ինչ-որ ծեսեր անես, և ըստեղ արդեն էական չի, Աստված կա թե չկա, ամեն ինչը կախված է քո մագիչսկի բառերից, այսօր դյութանքներից, այսինքն ճիշտ անցում ես բանաձևերը, ստանում ես արդյունք, կախարդները ինչ են արել, հոգիներին գրգել են ստե, բերել են ընդե, մարդկանց վրա հիվանդություն են գրգել, առողջություն են գրգել բան, բայց այդ Աստված կա, չկա, դա հեչ էական չի, էական այդ բ
բաներն են, բանաձևերն են, որով իրանք կրկնել են այսքան անգամ անսրանից հետո, այս պետք է ասես նայես տու, այսքան մարդ Աստված այդ հարաբերությունը չկա, շատ հաճախ մենք քրիստոնյաներս մեր հույսը դնում ենք մեր ճիշտ բանաձևերով, ճիշտ խոսքերի վրա, ճիշտ, մենք մոռանում ենք, որ մենք ազատ ենք, Տեր Աստվածը ազատ է, ինքը հայրը, մենք չենք կարա աշխատացնենք իրան, չենք կարա, Տեր Աստվածն էլ ասում է, չէ, ասում է հերիք չի, ձեզ մարդկանց աշխատացրիք, մի հատ էլ ուզում եք ինձ աշխատացնել, այսպես էր, այս կախարդությունը քրիստոնեական կոչվում է փարիսեցիություն, փարիսեցին պահանջում էր Աստծուց, ասում էր ես ես եմ անում, են անում, դու էլ ես պետք անես, կախարդական մոտեցում է, որը գիտեք շատ խիստ դատապարտում է եկեղեցին, եկեղեցին տարբեր նյութեր ունի, որով օրհնում է հավատացյալին, որի միջոցով Սուրբ Հոգին, բայց մենք հիշում ենք, որ այդ նյութը չի, հենց մենք այդ նյութ, բանը, օրինակ ասում էին, ըստեղ ինչ է, հա, մի ժամանակ խաչ էր կախած, չգիտեմ, հա, այս է խաչը, հիմա մենք խաչը պաշտելով ասում, ինչ ենք պաշտում, խաչալին, չէ, կարևոր է սա փայտից է, թե ոսկուց, եթե կարևոր է, մենք կախարդություն ենք անում, ես որպես նշան Քրիստոսի նշան ենք պաշտում, ուրեմն Քրիստոսին ենք պաշտում. Այսինքն շատ նուրբ է այս բանը, սահմանը, բայց մենք պետք է որպես հավատացյալներ հասկանանք. Աստված խաչի միջոցով օրհնում է, միռոնի միջոցով օրհնում է. Հույները մի ժամանակ ասել են, ձեր միռոնը չի աշխատում. Հայերը ասել են, ինչի, ասում որովհետև բան, ձիթապտղի յուղի փոխարեն կտավատի յուղ եք լցել մեջը. Հայերը ասել են, ուրեմն այդ բանը յուղի նյութն է, թե Աստծո օրհնությունը այդ յուղի մեջ, եթե նյութից է կախված, է քաշվանք էլի, այսինքն հասկանում եք, այս կախարդական մոտեցումն ինչ է, լավ է ամեն կարգը ամեն բանը պահել իհարկե, բայց եթե չկա, մենք ազատ ենք լավ իմաստով, ոչ թե ինքնահնար կրող, եթե ինքնահնար կրող ունի բան, այսինքն այս ոչխարի նման գնանք, բան կանենք, մենք ամեն ինչին ենթարկվում ենք, բայց մենք ազատ ենք որպես Աստծո որդիներ. Եվ երբ որ ես ազատ եմ որպես Աստծո որդի, ոչ մեկը չի կարա կրապաշտական բաներով, հեքիաթներով ինձ խաբի տանի, մոլորեսնի եսի մինչ. Ես ազատ կլինեմ և ազատորեն կծառայեմ Աստծուն, ազատորեն կսիրեմ իմ Աստծուն, որպես նվեր, ոչ թե որպես ծանր պարտականություն. Եվ իմ քրոջը եղբորը կսիրեմ ու կծառայեմ, ոչ թե որպես նվեր կամ որ ինձ գովան եսի մինչ բան, այլ ոչ թե որպես նվեր Աստծի սխալվեցի, ոչ թե որպես ծանր պարտականություն, ոչ թե որպես վարձք, ակնկալիք վարձքի, այլ որպես նվեր. Եկեք պատվիրանները պահենք որպես նվեր Աստծուց. Ուրախանանք Աստծո պատվիրանը պահելուց. Մենակ արդեն պահելուց հասկանանք, որ մենք վարձքը ստացանք, ավելի մոտեցանք Աստծուն, ավելի մոտեցանք մեր նպատակակետին, Քրիստոսի կատարյալ հասակին, ավելի մոտեցանք երկնքի արքայությանը. Եվ արդեն առաջի դարի քրիստոնյաների պես ուրախությամբ կասենք, երբ որ Հիսուսը ասի գալիս եմ շուտով, չենք ասի վայ չէ Տեր Աստված ջան, մի 10 տարի ձգի էլի, ուրախանանք, կասենք արի Տեր Հիսուս Քրիստոս. Մենք որ այդ Լևոնը Մարին են մի քանի օքի այստեղ նստած են, որ դաս էինք անում այդ բանի դավանանքի, այնտեղ վերջում ասում է, չէ՞ որ եկեղեցին սպասում է Քրիստոսի երկրորդ գալուստին, հավատում է երկրորդ գալուստին. Այսօրվա քրիստոնյաների մեծ մասը էլի խնդիր ունեն այս երկրորդ գալուստի հետ, բայց այդ ժամանակ այդ եկեղեցին, որ դավանել է, ուրախություն է եղել այդ դավանությունը, իրոք սպասել են երկրորդ գալուստին. Այսօր մենք վախենում ենք երկրորդ գալուստից. Եկեք չվախենանք, եկեք սպասենք, սիրենք Աստծուն, իմանանք, որ ինքը սիրող Հայրը, իր պատվիրանները, որ տվել է մեզ որպես նվեր է տվել, և այդ սերը արտահայտենք իր պատվիրանները պահելով, մեր սերը Աստծու հանդեպ արտահայտենք այդ նվերը ստանալով, իր պատվիրանները պահելով ու փառավորելով ամենասուրբ երրորդությանը։ Թող Տերը օրհնի բոլորիս, սիրելի քույրեր, եղբայրներ, գնացեք տուն, ինչ որ ասացի այդ հատվածները կարդացեք, ուշադիր կարդացեք, և եթե Աստված խոսում է սրտիդ, այդ սրտիդ մեջ խնդիրներ առաջացնում, էմոցիաներ առաջանում, ուրեմն ճիշտ Աստված կպել է սրտիդ լայերին։ Եթե այս խոսքից էլ ինչ-որ բաներ կպավ սրտիդ, լավ է, Աստված ասել է իր նպատակակետին։ Ուրեմն այսօր հիշում ենք մեր մտային մոլորությունները, մեր ուրեմն եկեղեցու
եկեղեցուց հեռանալը կամ եկեղեցու այնտեղ չգտնվելը եւ այլն, այսինքն շեղվելը Աստծո նպատակից եւ ուրեմն այս երեք բաների մասին, որ խոսացինք, ուրեմն վերադառնում ենք դեպի համայնք, մեր տեղն ենք գտնում այդ եկեղեցու մեջ, որտեղ որ Սուրբ Հոգին ա ուզում մեզ տեսնի, վերադառնում ենք մեր մտքերը, ուղղում ենք Աստծո գաղափարների հետ, հիմնարար բաները, որի մասին խոսացինք, ուրեմն վերակառուցում ենք այս բաները, մեր մտքերը, մեր ուրեմն գործողությունը ըստ Աստծո կամքի, եւ ուրեմն հիշում ենք, որ երբ որ վերադառնանք, երբ որ կորած էինք գտնվենք, մեռած էինք կենթանանանք, Տեր Աստվածը կդառնա մեզի հայր, մենք էլ կդառնանք իրա որդիները եւ դուստրերը։ Ահա, այս ինչ որ խոսվում է, ինչ որ եկեղեցին քարոզում է իրա զավակների համար, դրսերի համար չէ։ Դրսինը նախ պետք է վերգա եկեղեցի, նոր հետո այս բաները լսի։ Ինչ որ խոսում է Աստված, մեր մեջ է, մեր համար է խոսում։ Մենք պետք է մաքրվենք, Աստծո լույսը գա մեր մեջ, մենք վերագտնենք մեր նմանությունը եւ պատկերը, եւ մենք կարողանանք աղուլույս դառնալ այս աշխարհի համար։ Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, թող Տերը օրհնի բոլորիս։ Մենք իրոք դառնանք այն ուժը, այն զորությունը, որի միջոցով Տեր, այն մարդիկ, որի միջոցով Տեր Աստված իր ուժը, զորությունը կտարածի մեր շրջապատի մեջ։ Հավատում եք, որ մենք կարող ենք դառնալ այս բաները։ Եթե վերադառնանք, եթե դարձի գանք, եթե ճշտենք մեր գաղափարները, եթե պահենք Աստծո պատվիրանները շատ սիրելով Աստծուն, Աստված կօգտագործի մեզ։ Հիշեք, որ մենք ազատ ենք, մենք պիտի անենք այս բանը։ Նաև հիշենք, որ Աստված էլ է ազատ, իմ գաղափարներով չի աշխատելու, ինձ օգուտ, ինքը պատվիրան է տալիս ինձ օգուտի համար։ Հիշում ենք այս բաները, եթե մոռացել եք, կգնաք ես քարոզը, ես ազապիս արում, միատել ուշադիր կլսեք, եւ Աստված թողորդնի բոլորիս, ամեն։